Так, ժողովուրդ, ով հարցեր ունի տնայինից կամ կարդացած նյութից, լսում եմ։ API testing-ը ինքը database testing-ի հետ մեկտեղ համարվում են back-end testing։ Ինչ որ չափով, հա։ Հա, որտեղ այն 3 շերտանոց գրաֆիկով որ բացատրում էր, ինքը դեռ կար API-ը մտնում էր back-end-ի մեջ, դեռ կար չէ, դրա համար Вообще, հա, եթե դիտարկենք global երկու մասի կիսած, հա, back-end front-end, ինքը ավելի շատ, ոչ թե ավելի շատ back-end-ական մասա իրանից ներկայացնում, հա, development-ի տեսանկյունից էլ ինքը back-end-ի հետ է գրվում։ Բայց որպես առանձին layer, իրան առանձին ենք դիտարկում, որտեղ հնարավոր է որ իրականում այդ back-end-ի լոգիկային access չունենանք, բայց հնարավոր լինի test անել մենակ API-ը։ API-ի հենց բուրերի մեջ կար UI testing բուրերի մեջ։ API-ի։ Այսինքն կարծացի, բայց չեմ հասկացել։ Առհասարակ API-ը UI-ի հետ մի հատ կապ ունի, որ ինֆորմացիա է հասցնում UI-ին, բայց իր տեստինգի գործառույթներում ոչ միտեղ չկա, հա, UI-ի մաս, որպես այդպեսին։ Access կարանք ունենանք UI-ից API-ին, հա, այսինքն UI-ում տեսնենք API-ը ինչա բերում տանում, բայց որպես այդպեսին ինքը user interface-ի տեստինգի հետ առհասարակ կապ չունի։ Մենք կարանք ունենանք ինչ-որ user interface, որը test կանի API-ը, բայց back-ը մյուսի հետ կապ չունեն։ API-ը ընդհանրապես business, իր description-ը Չեմ կարող ասեմ, որ context էլ ասես։ business logic layer այդ երևի նկատում է։ Logic layer, բայց օրինակ back-end-ը գրած է database, օրինակ դա business։ Բուրում է։ Հա, հնարավոր է նկատի է ունեցվել բիզնես լոգիկայի արտահայտման ձև, որպես այդպեսին application-ի բիզնես լոգիկան իր հենց աշխատանքի լոգիկան է, հա, այսինքն ինչ բիզնես է ինքը, ինչ գործառույթներ է կատարում, հա, իր հիմնական ֆունկցիոնալը ինչի է վերաբերում։ Բայց որպես այդպեսին back-end-ն էլ ֆրոնտական որոշ կտորներ կարան ինչ-որ կոնկրետ բիզնես խնդիր լուծեն տվյալ application-ի համար, հա։ Ասելով բիզնես հասկանում ենք որպես այդպեսին բիզնես ամեն ինչ որ կարա լինի մեր պրոյեկտում, հա։ Դաժե ֆոտո էդիտորը կամ երգ լսելու application-ը ունի իր բիզնես լոգիկան։ Բիզնես լոգիկան այն խնդրի լուծումն է, ինչի համար որ սարքվել է այդ application-ը։ Մեկը ուզել եմ ասել։ Եվ շատ է այն մեկինը։ Տնային աշխատանքի միտքը այդ research-ին հարմարվելն է, հա, այսինքն որ ձեզ պետք է լինի իմանաք ոնց է պետք մանգալ ինչ-որ գործիք գտնել ու որ գործիքը ինչ խնդիր կարա լուծի ու թե ինչքան տարբեր են դրանք ու ինչքան տարբեր բաներ են առաջարկում մեկը, որը մյուսը չունի ու հակառակը, հա, այսինքն ցանկացած պահի կարելի է գտնել տվյալ ձեր գործի խնդիրը լուծող ինչ-որ մի բան, հա, միշտ չի որ 2 հատ 5 հատ գտանք, այդ նշանակում է վсё, դե այս մեր խնդիրը լուծող ոչ մի բան չկա, էլ չգիտենք ինչ անենք։ Միշտ կա մի հատ ուրիշ մեկը, որը կարելի է գտնել։ Ուրիշ։ Մենք ընդհանուր այդ անցնում ենք, չէ՞, ամեն ինչի վրա։ Ինչի համար եմ ասում, որովհետև ինտերնետում ինֆորմացիան լավ լցված է, օրինակ կոնկրետ դուք ավելի եք իմանաք, էլի Հայաստանում օրինակ ինտերվյուի ժամանակ ավելի հավանական հարցերը, որոնք Այդ ինտերվյուին պատրաստվել է առանձին մի քանի հատ դասա, դրանց մասին, հա, դրանց կանդրադառնանք։
Բայց մի կենտրոնացեք, թե ինչ են հարցնում Հայաստանում կամ ինչ որ մի հատ երկրում կամ մի հատ կամպանիայում։ Ցանկացած դաժե կամպանիայի ներսում, որը օրինակի համար ունի մի քանի հատ product կամ outsource անում, ամեն պրոյեկտի համար պետքա մի հատ նոր skill-երի package, հա, դրա համար միանշանակ ասել, որ ես այս 4 հատ բանը պիտի իմանամ, որ կարողանամ գործի ընդունվել, չէ, այդ 4 հատ բանը կարելի է իմանալ գործի ընդունվել կոնկրետ մի հատ տեղ, հա, կամ կոնկրետ 3 տեղ։ Դրա համար ինչքան լայն լինի մեր գիտելիքների պաշարը, հա, թեկուզ որ հնարավոր չի, որ 2 ամսվա մեջ, հա, ասենք 100 հատ գործիք սովորենք, բայց 100 հատ գործիքից գիտելիք ունենալ, ինչ որ մի բան իմանալ, որ ձեզ հարցնեն իմանաք դա ինչի համար է, այդ հնարավոր է։ Գործիք Հա, որոնք շատ են իրականում ու ամեն մեկը ինչ որ մի հատ կոնկրետ խնդիր է լուծում։ Հա, իհարկե։ Ինչքան ավելի շատ գործիքից տեղյակ լինեք, այդքան ավելի լավ։ Հա, հնարավոր չի, որ, չգիտեմ, մի տարվա մեջ թեկուզ ասեմ, հա, կոնկրետ այդ 2 ամսվա վրա չֆիքսվենք, չի կարելի մի տարվա մեջ ամեն ինչ լավ սովորել։ Ամեն ինչ փորձի հետ է գալիս, բայց կարելի է տեղեկություն ունենալ շատ շատերից, հա, որ ասենք, էսի սրա համար է, այնի նրա համար է, որ, չգիտեմ, ինտերվյուի ժամանակ ձեզ առաջադրանք տան, մի փոքր ավելի հեշտ կողմնորոշվեք, թե որ ուղղությամբ պիտի ման գաք։ Հա, ճիշտ է։ Լավ, այսօրվա դասի նյութը տեստինգի տեխնիկաներն են ու կոնկրետ առանձնացնելու ենք 3 գաղափար, հա, տեստինգ տեխնիկաներ, տեստինգ layer-ներ, level-ներ ու տեստինգ type-եր։ Դրանք կատեգորիկ տարբեր բաներ են իրանցից ներկայացնում, չնայած որ անվանումները երբեմն կրկնվում են։ Հա, այսինքն նույն տեստինգի համ type, համ level նույն անունով կարա գոյություն ունենա։ Երբ որ ձեզ հարցնեն օրինակ, հա, ինչ է black box տեստինգը, դուք պետքա կոնկրետ ճշտեք ձեզ որպես տեստինգ տեխնիկա են հարցնում առհասարակ, թե որպես տեստինգ type են հարցնում, որպեսզի կարողանաք կառուցեք ձեր պատասխանը։ Black box տեստինգը տեստինգի այն տեխնիկան է, երբ որ կիրառվում են տարբեր մոտեցումներ, տարբեր type-եր, տարբեր level-ների վրա, առանց ներքին աշխատանքի լոգիկայի իմացության։ Հա, սրա մասին մի քիչ խոսել ենք, բայց դասից հետո էլ դուք կկարդաք ձեր համար ներողություն։ Black box տեստինգը ավելի մակերեսային, հա, ավելի կարելի է ասել, հա, հենց մակերեսային բառը շատ լավ, ավելի մակերեսային տեխնիկա է, ավելի թեթև մոտեցում է, հա, որովհետև տեխնիկան որպես այդպիսին ֆիքսված է ավելի շատ թեստինգի թարգեթի behavior-ի վրա, հա, պահելաձևի վրա, այսինքն ստուգումը իրականացվում է միայն ինչ-որ կոնկրետ input-ների դեպքում, ինչ-որ կոնկրետ output-ի ակնկալման մեթոդով։ В принципе, հա, ոչ թե user-ի տեսանկյունից, այլ
այն տեսանկյունից, որ մենք գիտենք, որ կոնկրետ ինչ-որ input-ների դեպքում պիտի ունենանք կոնկրետ ինչ-որ output-ներ։ Ստանդարտ չի, այլ սահմանված է տվյալ ֆունկցիայի համար։ Բարձր ժողովուրդ չէ։ Չէ, black box testing-ի մասին ենք խոսում։ Black box testing տեխնիկայի, հա։ Այն երրորդ նախադասությունը, որ տեսնում եք, unit integration system ու acceptance, այդ հաջորդ դասի նյութն է, ու հաջորդ դասին ավելի պարզ կդառնա այսօրվա խոսացածը, հա։ Հաջորդ տեխնիկան white box testing-ն է, որը չի կարելի ասել խիստ հակառակն է, բայց տեստինգի այն տեխնիկան է, երբ որ ստուգվում է հենց այդ ներքին ֆունկցիոնալ ներսի աշխատանքը։ Ի տարբերություն black box-ի, white box-ը հենց ինքը իրանից ներկայացնում է այդ խորքային level-ի ամենացածր մակարդակի այն ամենամանրակրկիտ տեստինգի տեխնիկան, հա։ Հենց կոնկրետ white box-ի ժամանակա, որ ստուգվում է այդ բիզնես տրամաբանությունը, ներքին աշխատանքի ալգորիթմները եւ այլն, հա։ Ու կարող ասենք, որ white box-ը backend testing-ն է։ Չէ, հեսա կվերջացնեմ, կասես դա։ White box testing-ը կարա կիրառվի ամենափոքր մոդուլից սկսած, հա, եթե նորից օրինակը բերում եմ կալկուլյատորի վրա։ Մի գործողությունից սկսած մինչև ամբողջ համակարգի աշխատանքի տրամաբանության վրա, հա, այսինքն կոմպլեքս գործողությունների տեստինգի մասին է խոսքը։ Կարանք ստուգենք համ օրինակի համար միայն գումարման գործողությունը առանձին, համ կարանք ստուգենք, որ բարդ բանաձևերի հաշվարկը։ Ինչու՞մն է տարբերությունը այս երկու տեխնիկաների ու ոնց է ու ինչի է տարանջատվել, հա, երկու մասին։ Շատ ժամանակ այդ հնարավորության white box-ի կիրառման հնարավորության բացակայությունն է, հա, այսինքն կան ծրագրեր, համակարգեր, որտեղ white box-ը անհնար է ուղղակի, հա, այսինքն կամ սահմանափակած է ինչ-որ կոնկրետ կոնֆիդենցիալ ինֆորմացիայի արտահոսքի պատճառով, հա, կամ ուղղակի, չգիտեմ, այդ համակարգի ստեղծողը չի տալիս դոկումենտացիա, թե ոնց է աշխատում իր կոդը։ Մեզ պետք է կոնկրետ ինչ-որ մի հատ խնդիր լուծի այդ համակարգը, այդ կոնկրետ խնդիրը լուծում է, մենք ստուգում ենք, որ այդ կոնկրետ այդ խնդիրը լուծվում է black box-ի միջոցով ու անցնում ենք առաջ, հա։ Կախված այդ բանին մեզնից ինչ են պահանջում, պետք է ինչ-որ մի կոնկրետ մի բան կիրառել, թե չէ, նոր այդ ժամանակ ըստ դրա որոշում ենք, թե ինչքան խորքային պետք է անցնենք դրա միջով։ Բացի այս երկու հիմնական տեխնիկաներից, ժամանակի ընթացքում տենց դեպքեր ավելի շատ է լինում, քան կոնկրետ սպეციფიկ հենց մեկը, առաջացել է gray box testing-ի տեխնիկան, որը այս երկու տեխնիկաների միաձուլումն է ու application-ի տարբեր մասերում, տարբեր կտորներում, տարբեր տեխնիկաների կիրառումն է։ Շատ տարբեր համակարգերում, ավիացիայում, ավիանավտիկայում, մեքենաշինությունում եւ այլն, տարբեր տեղեր, տարբեր ինդուստրիաների սոֆթերի մեջ կիրառվում են երբեմն կողմնակի ռեսուրսներից օգտագործվող կոդի կտորներ։ Вообще առհասարակ կա տենց գաղափար, որը կոչվում է open source, մարդիկ իրենց պրոյեկտները բացեիբաց ցուցադրում են, հա։ Կա տենց պլատֆորմ, կոչվում է GitHub,
հետո սարքվել է իր առանձին կորպորատիվ տեսակը GitLab-ը, բայց GitHub-ը այդ մի հատ տեղ է, որտեղ մարդիկ իրանց գրած պրոյեկտները, առանձին ալգորիթմների կոդեր, պատրաստի ինչ-որ լուծումներ եւ այլն տեղադրում են մասսայական օգտագործման համար։ Բացարձակ անվճար, բոլորը կարող են մտնեն օգտագործեն։ Միտքը այն է, որ եթե դուք, չգիտեմ, որոշել եք սարքեք մի հատ app, ձեզ պակասում է մի հատ կոնկրետ ինչ-որ ֆունկցիոնալ, մի հատ կտոր, կամ սարքել եք, ուզում եք զարգացնեք, չեք ուզում շատ ներդրում անեք, ռեսուրս ծախսեք եւ այլն, կարելի է ինչ-որ միտեղից վերցնել մեկի պրոյեկտի մի մասը, ձևափոխել, օգտագործել մեր համար։ Բայց այս դեպքում, քանի որ մենք չգիտենք ինչ բերեցինք մեր մոտ, մենք հնարավորություն չունենք իրան ներսից ստուգելու։ Հա, այսինքն այդ կոդի կտորները, այդ package-ները փակ են։ Խորքային տեստը անհնար է։ Մենք մաքսիմում կարող ենք ստուգենք, որ տվյալ մեր բերած կտորը կատարում է, լուծում է մեր ուզած խնդիրը, հա, աշխատում է անսխալ ու կարելի է իրեն օգտագործել։ Թե ինքը ինչ ուրիշ ֆունկցիաներ ունի, ինչ հնարավորություններ ունի եւ այլն, այդ մեզ չի հետաքրքրում։ Մենք այդ մի հատ ահագին կտոր բերել դրել ենք մեր մոտ, որպեսզի օգտագործենք իր 4 հատ ֆունկցիա, որը մենք ստուգել ենք աշխատում, հա, բայց ստուգել ենք մակերեսային, տալով ինչ-որ կոնկրետ input-ներ, ակնկալելով ինչ-որ կոնկրետ output-ներ, հա, ստացել ենք ինչ-որ կոնկրետ արդյունք, հասկացել ենք, որ մեր ուզած խնդիրը լուծում է ու վերջ։ Այս կոնկրետ այս դեպքը Gray Box-ի մի հատ օրինակ է, հա, ընդամենը մի։ Շատ կան տենց տարբեր դեպքեր, կարող շատ հետաքրքիր բաներ research անեք, կարդաք, ուսումնասիրեք առհասարակ տեխնիկաների կիրառման մասին, բայց որպես այդպիսին տեստինգի տեխնիկաները հիմնական black box-ը, white box-ն է եւ իրանց երբեմն համատեղումը, հա, որը gray box-ն է։ Black box-ը կարաք հիշեք այդ օդանավերի այդ սև արկղերի բանով, հա, պրինցիպով, հիշեք, որ ոչ մեկ չգիտի երբեք թե իր մեջ ինչ է գրած, ինչ չի գրած, բայց կոնկրետ ինչ-որ դեպքերում ինքը ինչ-որ կոնկրետ խնդիր է լուծում։ Հա, այսինքն ստանալով ինչ-որ կոնկրետ սիգնալներ, ուղարկում է ինչ-որ կոնկրետ սիգնալներ։ Այդքան բան։ Okay։ Այո։ Ես որ ասիկ բերում ենք չգիտենք ինչ կոդա գրած, իսկ երբ որ մեր տեսնելա black box դինում, տեսնում ենք տեսնելա black box դինում ու վերացնելա թե չենք տեսնում, դա կարանք համարենք, որ դա black box-ը թե gray-ը համարում։ Չէ, եթե ինչու՞մ է կայանում այդ տեխնիկայի սպეციფიკացիան, հա, որովհետև ինքը ունի կոնկրետ սահմանումներ։ Եթե մենք չենք կարողանում իր ինտերնալ աշխատանքը ստուգենք, ոչ մի դեպքում, ոչ մի տեղում, ոչ մի կտորում, ուրեմն ինքը ամբողջությամբ black box է։ Կամ հնարավոր է մենք դրսից չենք բերել, ունենք մեր մոտ կոնկրետ համակարգի մի հատ կտոր, որի ներքին ֆունկցիոնալը չենք կարող ստուգենք։ Ինչ որ մի հատ պատճառով։ Այսինքն տեստինգի 3 տեխնիկա կա, հա, ես ճիշտ եմ հասկանում, white box։ Փաստացի, հա, հա, երկու հիմնական ու մի այդ հա, համատեղում։ Իսկ գիտ կոդնա, մի հատ կան գիտ, չէ՞։ Հա, գիթի մասին հետո կխոսենք։ Հա, գիթը կոդի պահելու տեղն է, որտեղ պրոյեկտը պահում են գրադարանի նման բան է, հա։ Եթե մենք իրականում կարող նայենք այդ կոդը կարող ստուգենք, որտեղ black box-ը օգտագործում ենք, ու հնարավորություն ունենք նայելու, օրինակ են ձեր ասած այդ gray box-ի օրինակում այդ կտորը open source-ից անենք գցեցինք, իրականում կարող շարժարենք, մտնենք տնենք ինչա գրած, բայց չենք անում։ Այդպես անում ենք սովորաբար, թե եթե բանը կոդը բացա, ապա մի հատ նայում ենք։ Եթե հնարավորություն կա, հնարավորության դեպքում նայում ենք։ Հա, այսինքն ինչքան լավ որակի մաքուր մեզ հարմար կոդ բերենք մեր մոտ, այդքան ավելի լավ, բայց
կարող է օգտագործում ենք մի հատ փակ գրադարան, հա, որը երբեք չենք կարող ներսից տեստանենք։ Մենք էլ այնտեղ black box-ի մեջ գրած է unit testing, այդ black box-ի ժամանակ unit testing-ը ոնց է անում։ Գրած է unit integration, unit integration։ Հա, ցանկացած այդ level-ների մասին է խոսքը, հա։ Unit testing-ը իրանից ներկայացնում է համ testing-ի type, համ testing-ի level։ Այդ level-ում, եթե ունենք կոնկրետ, ու օրինակ կարամ բերեմ AI-ի աշխատանքի վրա, հա, ենթադրենք։ Եթե ունենք AI-ի ինչ-որ ֆունկցիա կամ ֆունկցիա, որը կարա վերադարձնի ինչ-որ օրինակի համար random արժեք, հա, իր տեստինգը դառնում է black box։ Այդ ամեն level-ի վրա ինչ-որ մի հատ տեխնիկայի կիրառումը գալիս է ըստ պահանջի, հա, երբ որ կա կոնկրետ ինչ-որ մի հատ անհրաժեշտություն, դա այդտեղ կիրառել, այսինքն պատահական չի ընտրվում ոչ մի բան։ Կներես չլսեցի։ Լավ հարց էր։ Ոչ թե կարճաժամկետ, այլ քանի որ ինքը որպես այդպեսին ավելի տենց high level testing-ի տեխնիկա է, ավելի վտանգավոր է, հա, այսինքն quality տեսանկյունից ավելի ռիսկային է իր կիրառումը, որովհետև հնարավոր է այդ internal աշխատանքի մեջ կան բացեր, հա, որոնք black box-ը չի կարա ջրերես անի։ Այդքանով ավելի ռիսկային է, իսկ global engineering-ում ինչ տեղի է ունենում ու ինչ ռիսկ գոյություն ունի, այդ ռիսկերը բոլորը շատ թանկ արժեն։ Հա, ցանկացած բան, որ կարա համարվի ռիսկ, ինքը համարվում է շատ թանկ։ Ինչ։ Ռիսկի հաշվի չառնելը, հա, նկատի ունես։ Ահա։ Ահա։ Հա։ Հնարավորինս պետք է խուսափել այդ ռիսկից։ Կա միշտ իրականում աշխատանքի մեջ միշտ շատ տարբեր ռիսկեր կան, որոնք պարզապես պետք է սահմանվի միտեղ, հա, հայտարարվի գլոբալ, որ ունենք sense բաներ, ու մտածվի մեխանիզմներ, թե ոնց խուսափենք այդ ռիսկերին հանդիպելուց։ Ճիշտ չհասկացա հարցը։ Չէ, ամենասկզբում։ Կխոսանք այդ դոկումենտի մասին անպայման, հա, կան կոնկրետ դոկումենտներ, որոնք գրում է QA թիմը, ու կան ենթաբաժիններ, որոնք պարտադիր պետք է կոնկրետ սահմանված լինեն, որոնցից մեկը հենց այդ ռիսկերն է։ Չունեք հարցեր։ Okay.
հաջորդ գաղափարը, որի մասին խոսալու ենք, այդ ինտերվյուերների սիրած հարցերի մեջ է մտնում, կարաք մարկ անեք այս topic-ը ու շուշուտ կարդաք։ Ինչ է իրանից ներկայացնում TDD-ն, Test Driven Development-ը։ Դա մոտեցում է, որի դեպքում առաջնահերթությունը ցանկացած տեսանկյունից նայած միշտ տրվում է թեստին, հա։ Այսինքն նախորոք մինչև ինչ որ մի հատ ֆազայի սկսելը, հա, միշտ մտածվում է տվյալ ֆունկցիոնալության տեստը։ Երբ որ նայում ենք engineering-ի տեսանկյունից, հա, կոդի տեսանկյունից, առաջին հերթին գրվում է տվյալ ֆունկցիայի տեստը, հետո նոր գրվում է տվյալ ֆունկցիան, հա։ Այսինքն պետք է մենք հասկանանք, թե ոնց ենք ստուգելու նախ տվյալ ֆունկցիան, հետո նոր սարքենք իրեն։ Ինչ կրիտերիաների պիտի ինքը համապատասխանի, հա։ Երբ որ խոսենք ու հասկանանք ինչ է իրանից ներկայացնում unit testing-ը մի քիչ ավելի խորքային, պատկերացրեք, որ ամեն մի հատ փոքրիկ ֆունկցիայի կտոր, հա, կոդի կտոր, մի հատ տող ունի իրան ստուգող մի հատ ուրիշ ֆունկցիա, որի տեսակը unit test է, հա, այսինքն սկզբում գրվում է այդ տեստերը, սկզբում մշակվում են բոլոր իրան ստուգող մեխանիզմները, հետո նոր սարքվում է տվյալ ֆունկցիոնալը։ Կոնկրետ որպես այդպիսին TDD-ն թանկ հաճույք է, որովհետև իրանով արվող պրոյեկտները որպես այդպիսին ավելի երկար են տևում engineering-ի տեսանկյունից ու իրան ոչ միշտ անհրաժեշտ կամ խելամիտ կիրառել։ Իրականում չեն անում primitive business լոգիկա ունեցող application-ների համար TDD չեն անում կարճաժամկետ պրոյեկտները, չեն անում cross platform պրոյեկտների իհարկե ինչ որ մի մասը։ Հա, այսինքն իր կիրառումն էլ պետք է հասկանանք, որ գալիս է կոնկրետ ինչ որ պահանջից, հա։ Եթե պրոյեկտը երկարատև է, պրոյեկտը զարգացող է ու անընդհատ լինելու են նոր ֆունկցիոնալներ, նոր ֆիչերներ, անընդհատ զարգանալու է, աճելու է դեպի տարբեր պլատֆորմեր, հա։ Հետո իրանից մի հատ ուրիշ պրոյեկտ է սարքվելու, ու մեզ պետք է որ մեր այդ code base կոչվածը, այդ հիմքը application-ի չտուժի։ Նաև եթե մենք ոչ միայն մենք նկատի ունեմ development կամ այդ կլիենտի պերսպեկտիվան, հա, user-ները կարան ունենան ֆինանսական, առողջական, չգիտեմ, խիստ տրամադրության փոփոխություններ եւ այլն, в общем, ցանկացած նենց բան, որ մենք կհամարենք, որ այդ կրիտիկական ռիսկային է մեր համար, կարանք կիրառենք այս մոտեցումը։ Հա։ Այսինքն եթե կոպիտ ասած այդ չգիտեմ TikTok-ի համար վիդեո էդիտորա մեր user-ները տենց ասոբը տրամադրության փոփոխություն չեն ունենա, որ ինքը միտեղ մի քիչ վատ աշխատի, չնայած հիմա մարդիկ տենց բաները շատ են սրտին մոտ ընդունում, բայց ամեն դեպքում, հա, այսինքն ինդուստրիայից կախված ու կախված լուծվող խնդրից այս approach-ը կամ կիրառվում է, կամ չի կիրառվում։ Չի կիրառվում ինքը մասնակի, հա, այսինքն եթե ինչ-որ մի ձևով սկսել ենք, միջև վերջ պիտի տենց տանենք, եթե իհարկե չունենք տենց ինչ-որ կոնկրետ շատ լուրջ պատճառներ հրաժարվելու TDD-ից, կամ ինչ-որ մի հատ պահից սկսած իրան ինտեգրելու, ինչը ավելի հեշտ ու ավելի տարածված է, հա, այսինքն պրոյեկտը սկսում են ինչ-որ մի ձևի, ենթադրենք տենց սկսել են ստարտափերի 99%-ը, եթե ոչ 99.9,
ստարտափերը սկսում են տենց մի քանի հոգով տունը կամ չգիտեմ կաֆեում նստած գրում են մի հատ ինչ-որ MVP, այդ տենց մինիմալ ինչ-որ մի հատ պրոյեկտի նմանվող application-ի կտոր է, հա, որի վրա հետո սարքելու են ինչ-որ մի հատ լուրջ բան։ Այդ սկզբնական process-ում вообще ոչ մեկ ուշադրություն չի դարձնում այդ պրոյեկտի արխիտեկտուրային, կոդի մակրությանը եւ այլն, բայց ինչ-որ պայից սկսած ինքը պիտի լրջանա, հա, այսինքն այդ լրջացման համար կարան կիրառվեն տարբեր մեխանիզմներ, որոնցից մեկը TDD-ն է։ Այսինքն այդ աշխատող մասը պահել միտեղ, հա, սարքել դրանց բոլոր տեստերը, այդ մասը մաքրել ու դրանից հետո անցնել 100% TDD-ի կիրառման, հա, այսինքն գրել սկզբում տեստերը, հետո նոր սարքել պրոյեկտը։ Ինչ անել, երբ որ մեր արդեն TDD արած պրոյեկտում, որը 100%-անոց ճիշտ աշխատում է, հա? Այսինքն մենք սկզբում գրել ենք տեստերը, հետո գրել ենք կոդը, հետո մի հատ էլ ուրիշ տեստով ստուգել ենք իրան, ինքը աշխատում է։ Միշտ առաջին հերթին փոխվում է տեստը, հետո նոր իրան պատկանող ֆունկցիան։ Բարձա, հակառակ դեպքում մենք ունենք պրոյեկտ, որը աշխատում է, հիմա իր մեջ պիտի փոփոխություն անենք, հա? Այդ փոփոխություն անելու առաջի քայլը այդ մասը ստուգող տեստի փոփոխությունն է։ Սկզբում փոխում ենք տեստը, հետո փոխում ենք կոդը։ Okay, ու տենց անընդհատ։ Հա, այսինքն ցանկացած պահի TDD կիրառման դեպքում ամեն ինչ սկսում է տեստից։ Ցանկացած գործողություն, հա? Ինչի մասին մտածում ենք, սկզբում մտածում ենք իր տեստի մասը։ Հակառակ դեպքում կամ իր հիմնական ամենալավ բենեֆիտներից մեկը իրանից ներկայացնում է մեծ թիմերով աշխատելու ժամանակ մեկը մյուսի գրած կոդը չփչացնելու, հա, կամ փչացնելու ռիսկի բացառումը։ Ինչ է տեղի ունենում։ Այսինքն, երբ որ մենք պրոյեկտը, այն որ ասում են deployment, հա, կառուցում ենք, երբ որ միացնում ենք, որ պիտի աշխատի, դրա համար անհրաժեշտ առաջի պայմանը այդ բոլոր տեստերի run անելն է։ Եթե ինչ-որ մեկը փոխել է ինչ-որ ֆունկցիայում ինչ-որ բան, հա, ու չի ադապտացրել նախորդ դրա տեստը իրան, այդ տեստը fail է լինելու։ Հա, ինչը ինդիկատոր է, որ այս կոդը չի աշխատում։ Այսինքն այդ ֆունկցիան, որ ինչ-որ մեկը միտեղ փոխել է, ինչ-որ մի հատ ուրիշ տեղ էլ ուրիշ ձևով կիրառվում էր, հա, այսինքն դա ստիպում է ծրագրավորողին, որ գնա, նայի տեսնի այն մյուսը ինչ էր գրել, խի էր գրել, քանի տեղ է այդ կիրառվում, հա, որտեղ է կիրառվում, ինչի համար, նոր փորձի ադապտացնել իր ուզած մեթոդը այն նախկինում եղածի հետ արդեն։ Հա, եթե տեստում ինչ-որ խնդիր լինի, կոդը գրելուց հետո իրանք իրար հետ կոնֆլիկտ կունենան։ Բայց չի աշխատի։ Ոչ թե տեստը չի աշխատի, կոդը չի աշխատի։ Չէ, կոդը կաշխատի։ Կոդը կաշխատի, բայց եթե մենք ունենք սահմանած quality gate, հա, ասենց կոնկրետ սահմանած բան է, որ պետք է նախ եւ առաջ բոլոր unit տեստերը pass լինեն, հա, բոլոր տեղերում պիտի կանաչ լույսիկներ լինեն, նոր կարողանանք կոդը deploy անենք ինչ-որ միտեղ, հա, այս դեպքում նախ unit տեստերից առաջ չենք գնա, չենք հասնի կոդին, երկրորդ հերթին այդ տվյալ մարդը, ով որ փորձում է այդ deploy անի, իր համար signal կհանդիսանա, որ կամ տեստը կամ կոդը սխալ է գրած։ Հա։ Ինքը ակնհայտ երևացող բան է, հա։ Հələ var verջ։ Ինչի օրինակ, TDD-ի օրինակ։
ստացել է requirement-ները, գրել էր Run-ը, Run-ը նայում է մի քիչ ուրիշ թեկուզ, մի քիչ ուրիշ տեսանկյունից է նայում, կարող է ինչ-որ defect գտնի, այս դեպքում Run-ը նայում է developer-ը QA գրացի, ասենք QA գրելա, EFC-ին գումարած 2-4 լինի։ Ամբողջ հարցը այն է, որ unit test-ը գրում է տվյալ կոդը գրող developer-ը։ Հա, ոնց չէ։ Ոնց է այդ աշխատում, հա, եթե մենք ունենք function, որը սրանից հետո կասենք f, հա, ու մենք գիտենք, որ x, f, y-ը հավասար է, չգիտեմ, 4-ի, այս կլինի մեր տեստը, հա։ Մենք այս function-ը implement անելու համար, հա, նախ պետք է հասկանանք, այս x-ը ու y-ը իրար հավասար են, թե չէ։ Հա, գնացինք մի հատ պահանջ կարդացինք, որ x-ը ու y-ը իրար հավասար են, օրինակ, հա, մենք այս էլ փոխարինեցինք x-ով, այսինքն ինչ որ մի բանը իրան գումարելուց ստացանք 4։ Մեր ֆունկցիան implement անելուց այդ ինչ որ սարքելու է տվյալ մարդը կատարում է տվյալ պահանջին համապատասխան։ Հա, այսինքն մեր ֆունկցիան կատարելու է կոնկրետ խնդիր, որ եթե իրան փոխանցենք ցանկացած երկու պարամետր, հա, իր վերջում տված բանը, output-ը լինելու է երկու հատ դրանից։ Այսինքն մենք կոպիտ ասած գումարման գործողությունը ստացանք բազմապատկման գործողությամբ n դեպքի համար, որ մեզ պետք է հաշվել միայն n դեպքը, n case-ը, երբ որ մի բանը մյուս բանին այս ֆունկցիայով աշխատացնելու դեպքում կստանանք երկու հատ դրանից։ Հա, հետևաբար մեր ֆունկցիան կլինի 2x գործողությունը, հա։ Երկուսով բազմապատկման գործողությունը։ Այդ դեպքում շատ ավելի շատ շուտին է test case-երը, որտեղ եթե test case-ը գրել ինքը, ահա, երկուսի համար հաստատ կաշխատի։ Բայց չէ, ինքը միշտ աշխատելու է, եթե 3-ի համար դիտարկես, բազմապատկման ֆունկցիան կարելի է ստուգել մի հատ 2-ով, մի հատ 3-ով, կամ մի հատ 3 նիշ, մի հատ եռանիշ, չգիտեմ, ինչքան որ աշխատելու է ինչն է հասկանալ լավ, երկնիշով էլ է աշխատում, եռանիշով էլ է աշխատում։ Իսկ ստեղ վտանգ կա, որ այդ developer-ը կարող է բան անի։ չկա, հենց հետո մենք բացառում ենք այդ վտանգը սրանով։ Հատ աշխատի, մենակ test case-ի համար աշխատի, մնացած դեպքերում Մեզ մնացած բոլոր աշխարհի հնարավոր кейսերը պետք չեն, հա, մենք պիտի հասկանանք մեր այս ֆունկցիան ինչ խնդիր է լուծում մեր համար։ Որովհետև ամեն մի հատ ավելորդ բան, որը մենք չենք օգտագործում, մեր պրոյեկտի performance-ի վրա ազդում է։ Ամեն ավել մի հատիկ փոփոխական, ամեն ավել մի հատ գործողություն, հա, ամեն ավել միտող կոդը, դա նշանակում է, որ մեր պրոյեկտը մեծանում ու ծանրանում է։ Ավելորդ ինֆորմացիա փորձում ենք չպահենք, հա, ավելորդ գործողություն փորձում ենք չանենք։ Եթե մեզ պետք է, որ մեր ֆունկցիան միշտ վերադարձնի իրան տված փոփոխականի կրկնապատիկը, հա, մենք գրում ենք sense։ Նու այս շատ կոպիտ օրինակ է, իրականում sense primitive բան ոչ մեկ չի գրում կամ գումարման գործողությունը ոչ մեկ նոր չի բացահայտում, բայց միտքը էս է, հա, այսինքն ֆունկցիան ստուգող ինչ որ մի հատ ֆունկցիա է սարքվում սկզբում, որ հասկանանք, թե մենք կոնկրետ ինչ խնդիր ենք ուզում լուծենք, հետո նոր սարքում ենք այդ տվյալ ֆունկցիան, որը ոչ մի ավելորդ ուրիշ ոչ մի բան չի անելու։ Անելու է մենակ այն, ինչ որ ի սկզբանե պահանջվում էր մեզնից։ Unit test-երը հիմնականում չէ, իրանք ավտոմատ տեստեր են, հա, իրանք կոդով գրվող տեստեր են ու միայն տենց են լինում։ Ինչ? Դա գիտելիք է, որը պարտադիր է, հա, որ թեկուզ նրա համար, որ իմանաք
ոնց է այդ կիրառվում, այդ ում գործն է, հա, ինչի՞ չէ, կարող է, չգիտեմ, վաղը դուք էլ ուզենաք ինչ որ մի հատ տեստ գրեք, որ իմանաք ում հարցնեք, ոնց սովորել այդ ամեն ինչը։ Չորս level կար, իսկ տեսակները 150-ից ավել են արդեն։ Տեկտիկները նրանք էին, որոնց մասին խոսացինք սկզբում։ Ոնց որ հերթով ամեն դասին մի բանի մասին խոսանք, որ չխառնենք իրար։ Լավ, դե այդ ժամանակի ընթացքում կգա։ Կարող է այդ դասերը անենք, էլի այդ ժամանակ էլ խառնես, նորմալ է։ Չէ, բացարձակ։ Type-երից հələ խոսացել ենք Unity մասին, բայց դա էլ նրանից է, որ սենց վրազում եք։ Բայց շատ լավ է, ոչինչ։ Այ այդ էի ասում էր, որ կան տենց բաներ, system testing-ն էլ է ոնց որ համ type-ը, համ level-ը։ Դրա համար իրանք կոնկրետ կիրառվում են, այդ արտահայտությունները կիրառվում են կոնկրետ կոնտեքստում ու ինչ որ նախադասության մեջ ստանում են իրանց ճիշտ իմաստը։ Հա, այսինքն երբ որ ասում ենք system testing, հա, երբ որ չենք ասում system level testing, հա, երբ որ level-ը շեշտած չի, ուրեմն type նկատի ունենք, երբ որ level-ը շեշտած է, ուրեմն level նկատի ունենք։ Եվ այլն, եւ այլն։ Բարձր ժողովուրդ TDD-ն ընդհանուր մակերեսային գոնե պատկերացնում եք process որպես, հա? Եթե հարցեր ունեք, հիմա ամենալավ ժամանակն է, որ հարցնեք։ TDD-ն է ավտոմատացկացում։ Պրինցիպը, հա։ Եթե նայում ես որպես process իրան, հա, ինքը լրիվ ուրիշ գաղափար է, հա։ Եթե նայում ենք որպես TDD-ին որպես unit testing development, հա, process, որ նախորոք պետք է գրվի unit test-երը, հետո նոր, հա, ավտոմատացված process է։ Որովհետև unit test development process-ը որպես այդպիսին չի ենթադրում, որ ինքը պիտի լինի TDD-ում, հա։ Unit test-եր միշտ գրում են մարդիկ իրանց ապահովության համար, թեկուզ չգիտեմ, ասենք release-ից 2 շաբաթ հետո օրինակ, հա, կամ այդ կոդը գրելուց մի ամիս հետո գալիս է մի հատ process, երբ որ պետք է այդ unit test-երը սարքվի, ինչ որ maintenance-ի process-ում, հա, refactoring-ի process-ում, ինչ որ միտեղ մի պահի պետք է գրել այդ unit test-երը, մարդիկ գնում սկսում են գրել։ Պահանջում է, որ գրեն unit test-երը։ TDD process-ը մենակ այդ unit test գրելու process-ը չի, հա, այդ unit test գրելը, ասում եմ, TDD-ի հետ առհասարակ կապ չունի, դա մի հատ ձև է ուղղակի։ Հնարավոր է ոչ միայն unit test-եր կիրառվեն, հնարավոր են տարբեր testing type-եր կիրառվեն TDD օգտագործելու ժամանակ, հա։ Ընդհանրապես test ինժեների դերը այս դեպքում այդ տեստերի ստրուկտուրայի կառուցումն է, հա, պահանջի տեստավորումն է, հա, շատ տարբեր միջամտություններ կարելի է ունենալ, ինչի չէ հետևել, որ այդ unit տեստերը մաքուր գրած լինեն ու կատարեն կոնկրետ ճիշտ պահանջը։ Հա, իհարկե այդ ոնց որ կոպիտ ասած բանը դրան չի հասնում, որ մենք գնանք ընկնենք unit test-եր փորփրենք, որովհետև երբ որ ինչ որ մեկը ինչ որ մի հատ կոդի կտոր գրում է, մյուսն էլ տվյալ բանը code review է անում, հա, կա տենց process, code review-ի process, որը development team-ը ինքը իր մեջ կարող է կազմակերպի, հա, այսինքն
բոլորը մյուսի գրածը review են անում, կապ չունի անկախ level-ից, անկախ պաշտոնից, միշտ մեկը մյուսի գրած կոդին կարա ինչ-որ կոմենտներ գրի, պահանջի, որ տվյալ մարդը տվյալ ֆունկցիան sense չփոխի, նենց փոխի, հա? Այդ process-ը շատ լավ մշակված ու առողջ աշխատող մեխանիզմ է, որը շատ է կիրառվում հիմա նաև ու չի նայվում որպես կոպիտ ասած իրար արածի մեջ ինչ-որ սխալներ ման գալ, հա, որովհետև տվյալ մարդու գրած ֆունկցիան հնարավոր է հաջորդ օրը ինքը օգտագործի ու եթե ուշադիր review չանի, հաջորդ օրը ստիպված ինքը պիտի մյուսի գրածը փոխի, հա, այսինքն մյուսի արածը մի հատ էլ ինքը պիտի անի, բայց քանի որ դա իր գործի մեջ չէր մտնում, պիտի գործից հետո ավել 4 ժամ մնա, որ մյուսի արածը ինքը դզի։ Okay? Չէ, ոչ ինտերվյուերը ոչ թե հարցնում է կարաս այս ֆունկցիայի համար unit test գրես, այլ ասում է ինչ է TDD-ի process-ը։ Հա, ոնց է կազմակերպվում։ TDD-ին ոնց է բացվում որպես սահմանում, հա, այդ սահմանումը հապավում է կներես, ինչ է նշանակում իրանից, հա։ Կարամ ես TDD-ով աշխատեմ, հա, բայց օրինակ, չգիտեմ, ահա որ վրազ լնեմ release-ի, հա, ու բաց թողեմ unit test-երը, օրինակ։ Այդտենց շատ հետաքրքիր տարօրինակ հարցեր կարան տան։ Okay։ Բարձա ժողջ են, հա։ Դե եկեք մի քիչ ընդվիճում անենք, որպեսզի չխառնեք TDD-ին ու այն ինչ-որ հեսա կանցնենք BDD-ին, միշտ հիշեք, որ TDD-ին շատ հին բան է, ոբշում են նոյի թվի մարդկության հորինած զապասնոյի պլաններից է, հա։ Իսկ BDD-ին համեմատաբար ժամանակակից տեխնիկա է իրանից ներկայացնում, որը այսպես ասած հորինվել է Agile-ից հետո, հա, կարաք մի փոքր կարդակ Agile-ի մասին։ Agile-ը project management-ի ուղեցույցի նման բան է, հա, կոնկրետ software engineering ինդուստրիայում շատ լայն կիրառվող։ Ինչ է իրանից ներկայացնում BDD-ին։ BDD-ին նույնպես TDD-ի մի հատ իմպլեմենտացիա է, հա, մի հատ դրսևորում է, մի հատ ձև է, բայց տարբերությունը կայանում է նրանում, որ BDD-ով աշխատելու ժամանակ տեստերը հորինվում, գրվում և ավտոմատացվում են մեր սովորական իրար հետ շփման լեզվով, հա։ Այս օրինակում կարաք տեսնենք մոտավորապես ոնց է գրվում BDD-ական case-ը, հա, ու հենց նույն ձևի, բառից բուն իմաստով, նույն ձևի գրվում է իր կոդը, հա, այսինքն BDD-ով ավտոմատացման պրոյեկտում այս մեր սովորական խոսակցական լեզվով գրած test case-երը ուղղակի copy paste ենք անում, հա, ու իրանք դառնում են ավտոմատ աշխատող test case-եր։ Իհարկե որոշ նյուանսներով ու կոնկրետ պատրաստված framework-երի կիրառմամբ, հա, այսինքն պրոստը չենք վերցնում copy paste անում, միջև այդ ոնց որ մի հատ ահագին ուրիշ գործ ենք անում, հետո նոր սկսում ենք սրանք տենց հեշտությամբ կիրառել։ Ինչ է իրանից ներկայացնում behavior-ը, հա, այդ են կոնկրետ սահմանված
ակնկալվող պահելաձևն է application-ի ինչ որ կոնկրետ մի հատ մոդուլի կամ ինչ որ մի հատ կոնկրետ ֆունկցիայի, հա, այսինքն ինչ է անում մեր այս ֆունկցիան, ինչ պայմաններում, ոնց է անում ու ինչ է վերադարձնելու, հա, հիմնական կիրառվող 3 key բառերը այս given, when, then-ն է, հա, այսինքն այն կհիշեք դպրոցական այն ամենահասարակ խնդիրները տրված է այս ինչը անում ենք, այս ինչը ինչ է ստացվում վերջում, հա, լրիվ նույն պրինցիպն է, այսինքն ունենք մի հատ sense մի բան, իր հետ անում ենք այս մանիպուլյացիան ու ակնկալում ենք, որ պիտի ստացվի այս, հա, ասա, չէ, բացարձակ, չէ, вообще, չէ, մոտ, չէ, в общем, չէ, մի համեմատի, մոռացի SQL-ը։ Ինչ է սա իրանից ներկայացնում։ Եթե մենք գիտենք, որ մեր, չգիտեմ, դույլի մեջ պետք է տեղավորվի 5 լիտր ջուր, օրինակ, հա։ Մենք ասում ենք ունենք դույլ, որի մեջ եթե լցնենք 6 լիտր ջուր, վերջում իր մեջ մեկը կլինի 5 լիտր, հա, օրինակ։ Կամ եթե ունենք դույլ մեջը 2 լիտր ջուր, լցնենք եւս 3 լիտր, վերջում կստացվի 5 լիտր, հա։ Այսինքն պրիմիտիվ ձևով սարքվում է այդ մեր кейսերը։ Ճիշտ է, ոչ բոլոր լեզուներով ու հələ ցավոք հայերեն ֆրեյմվորք չկա, հա, բայց կա արդեն 40-ից ավել, կարծեմ, երբ որ սլայդը սարքում է 37 էր, հիմա 40-ից ավել է։ Ի սկզբանե, հա, ինչի համար է մտածվել սա։ Նախ, որպեսզի պրոյեկտում բոլորը հնարավորություն ունենան մասնակցեն բոլոր պրոցեսներին, հա։ Որպեսզի լավ պատկերացնեք, պրոյեկտերում շատ հաճախ իրանց մասնակցությունը ունեն բացարձակ ոչ տեխնիկական մարդիկ, հա, այսինքն մարդիկ, ովքեր առհասարակ կյանքում հնարավորություն չեն ունեցել, то ոչ էլ իրանց պետք է вообще, որ մի անգամ գոնե տեսնեն ոնց է կոդը գրվում, ոնց է դա աշխատում եւ այլն, ոնց է ստուգվում։ Իրանց այդ աբսոլյուտն հետաքրքիր չի, իրանք տալիս են պահանջ ու ակնկալում են ինչ-որ մի հատ արդյունք, բայց ինչ-որ պայից սկսած որոշել են, որ իրանք ուզում են ավելի մանրամասն իմանան, բայց չսովորեն, օրինակ, ծրագրավորման լեզու, տեստինգի տեխնիկաներ, ավտոմատացման պրինցիպներ եւ այլն, հորինվել է մի հատ պրիմիտիվագույն պլատֆորմ, ֆրեյմվորք, հա, որտեղ հնարավոր է, որ ոչ տեխնիկական մարդիկ նույնպես իրանց մասնակցությունը ունենան։ Ոչ տեխնիկական ասելով նկատի ունեմ հիմա ոչ development-ական լեզուներին չտիրապետող, հա։ Որպես այդպիսին հիմա, չգիտեմ, կարող է առաջի անգամ եք տեսնում, այս syntax բառը սպეციფიկ է այսինքն բոլոր ծրագրավորման լեզուները ունեն իրանց սպეციფიկ գրելաձևը, որը syntax-ն է, հա։ Մարդիկ, ովքեր գիտեն օրինակ մի քանի ծրագրավորման լեզուներ, հա, իրանց համար եւս մեկ լեզու սովորելը ավելի հեշտ է դառնում, որովհետեւ մոտ մի 50%-ով պրինցիպը նույնն է, մնացածը գալիս է այդ սինտաքսից, հա։ Սինտաքսը գրելաձևը հետեւյալն է, այսինքն որոշ ու այդ ձեր տնային աշխատանքն է անելու, հա, կարդալ, ուսումնասիրել առհասարակ Գերկինը, իր key բառերը, որը ինչի համար է օգտագործվում, որոնք կարելի է իրար հետ օգտագործել, որոնք չէ, մեկը մյուսից առաջ հետ գրելուց ինչեր կարա տեղի ունենա եւ այլն։ Գրելաձևը հերթականությունը
պահելը միշտ պարտադիր է, հա։ Նախ սկզբում, որպեսզի ավելի հեշտ լինի կողմնորոշվել, առհասարակ բոլոր test case-երը պետք է դասավորված լինեն ըստ ինչ-որ մի բանի, ըստ նշանակության, ըստ level-ի, ըստ task-ի, ըստ feature-ի, հա, ըստ, չգիտեմ, application-ի page-ի, ըստ ժամանակացույցի, բայց պետք է ունենան կոնկրետ ինչ-որ ստրուկտուրա, խոսքս չի գնում ավտոմատացման կամ ինչ-որ բանի մասին։ Բոլոր տեսակի տեստերը պետք է ունենան կոնկրետ ստրուկտուրա, որպեսզի մենք չխճճվենք մեր արած գործի մեջ ու կարողանանք հեշտ կողմնորոշվենք, որտեղ ինչա պետք է օգտագործել ու որտեղից գտնենք դա։ Լավ։ Որովհետև օրինակ կան ու եղել են ու կլինեն տենց պրոյեկտներ, որտեղ test case-երի քանակը օրինակ 1 միլիոնից ավել է։ Հա, տարբեր feature-ների, տարբեր test case-եր գումարային միլիոնը անցնում են։ Առաջի քին feature-ը այդ նկարագրությունն է, թե ինչի համար է ու ինչ է ստուգելու այս սցենարը, հա, կամ որ մոդուլն է ստուգում, որ մոդուլի որ ֆունկցիայի որ մասն է ստուգում, մի խոսքով ինքը comment-ի նման բան է, որ բացարձակ մեր կոդի վրա չի անդրադառնում առհասարակ։ Առաջի բանը, որ արդեն կոնկրետ ֆունկցիոնալ նշանակություն ունի, given-ն է։ Given-ի ներքո, հա, ոնց որ հայտարարվում է նախապայմանները։ Տվյալները այն ինչ որ մենք ունենք տեստը սկսելուց առաջ, հա, նախքան ինչ որ մի հատ մանիպուլյացիա անելը, որ page-ում ենք գտնվում, հա, ինչ պարամետրեր ունենք, օրինակի համար արդեն լրացված, հա, կամ ինչն է պարտադիր, որ լինի այդ պահին, այդ page-ում ենք, login եղած ենք որպես օրինակ administrator, հա, կամ moderator կամ սովորական user, հա, որը ունի access եսիմինչերին, հա, նոր դրանից հետո when-ում սահմանում ենք, թե ինչ ենք մենք անելու այդ պահին, հա։ Օրինակ, երբ որ ես click եմ անում այս ինչ տեղը, ես ակնկալում եմ, որ ես պիտի գնամ ուրիշ edge։ Ես ակնկալում եմ, որ պիտի գնամ ուրիշ edge-ը, այդ գրվում է then-ի տակ։ Եթե մեզ պետք է ստուգել մի քանի վերջնական արդյունք, հա, այսինքն ես պիտի գնամ մի հատ ուրիշ edge, որտեղ պիտի լինի SSS, դրանք բոլորը կարելի է խմբավորել։ Կամ եթե ես պիտի լրացնեմ մի հատ մեծ form, հետո նոր, չգիտեմ, upload անեմ մի հատ նկար, հետո նոր սխմեմ submit, դրանից հետո նոր պիտի այդ ամեն ինչը տեղի ունենա, այդ ամեն ինչն էլ կարելի է խմբավորել when-ի տակ։ Այսինքն մենք հնարավորություն ունենք սարքելու, կներեք, ոչ միայն շատ պրիմիտիվ ստուգումներ, այլ նաև կոմպլեքս test case-եր, հա, որոնք հնարավորություն կունենան ստուգել միանգամից մի քանի բան։ Հետո ավելի երկար խոսանք, թե вообще ոնց է սարքվում test case-ը առհասարակ, հա, որոնք են լավ test case-եր, որ դեպքերի համար են դրանք լավ, որոնց համար վատ, հա, ու երբ է պետք գրել complex case-եր, երբ է պետք մինիմալացնել test case-ի պարունակությունը։ Okay։ Այսքանը BDD-ի ու Gherkin-ի մասին, հա։ Հենց սենց է աշխատում։ Հավես չի։ Ինչ-որ երկար բանապար ենք անցնում, այս ընդերը շատ արմատ եմ։ Հա։ Էդի գրում ենք դը, թե ինչ-որ ամեն մեկը մի նախադասություն պետք է գրվի։ Այդ ամեն մի բանի տակ ինչ է։ Այդ կախված մեր սցենարը ինչքան կոմպլեքս է, հա, այսինքն ինչքան շատ բան է ներառում իր մեջ։
Եթե մենք մեզ պետք է որ տենց լինի, տենց ենք անում։ Հա, այսինքն միշտ հնարավոր է այս ամեն ինչը առանձնացնել, հերթով սարքել։ Հա, այսինքն միշտ օրինակ username-ի մուտքից հետո կարելի է մի հատ ինչ որ մի բան ստուգել, հա, then ստուգեցինք, անցանք առաջ, հաջորդ դեպքում, հաջորդ case-ում մենք կգրենք, որ ես Facebook-ի user եմ ու արդեն given-ի մեջ արդեն մուտք եմ արել username-ը ու when-ում կունենամ մենակ password-ի input-ը։ Ու տենց անընդհատ, հա։ Այսինքն կախված թե մենք այդ բանին ինչ ենք ուզում ստուգենք։ Այս example-ը test case-ի օրինակ է։ Իսկ կերկինը ինչ է։ Կերկինը այս լեզուն է։ Հա, այս կերկինը ինքը իրանից ներկայացնում է ծրագրավորման լեզու։ Որը որ այս խոսակցական լեզվավորումն է։ Իսկ BDD ու TDD-ը ինչ են ներկայացնում, իրենք ինչ են։ Տեխնիկա են։ Black box-ի, white box-ի նման։ Չէ, իրանք էլ ուրիշ տեխնիկաներ են։ Ուրիշ ձևավորում բավարարում, բայց էլի տեստինգի տեխնիկաները։ Մոտեցումը, հա։ Իրանց չեն ոնց որ իրանք տարանջատված են շատ, հա, տենց խիստ։ Բայց որպես այդպեսին էլի տեխնիկա են համարվում։ White box ու black box-ից։ Հա, երբ որ խոսում ենք դրանց խի, որովհետև երբ որ խոսում ենք white box, black box-ի մասին, մենք խոսում ենք պատկերացումների մասին։ Հա, այսինքն շատ մակերեսային գաղափարներ են դրանք, որոնք կիրառվում են ինչ որ դեպքերում։ Երբ որ խոսում ենք TDD ու BDD-ի մասին, իրանք լուծումներ են ավելի շատ, հա, ինչ որ խնդրի լուծումներ են։ Given maintain մեջ ուստի user-ներ են ասում, things that user will do, user նկատում են, այն օգտատերը, որ կայքցապ։ Այս process-ը, ավտոմատացման process-ը որպես այդպեսին, իրական user-ի սիմուլյացիա է։ BDD-ն որպես այդպեսին վերջնական օգտագործողի պերսպեկտիվայից է նայում, հա, պրոյեկտին, application-ին նայում ենք վերջնական user-ի տեսանկյունից, թե ինչ մանիպուլյացիաներ կարող անի user-ը տվյալ application-ի տարածքում։ Դրա համար user ասելով միշտ նկատի ունենք հենց այդ end user-ը։ Հա, օգտագործող որպես այդպեսին։ Իրաչու այս process ընդունում է STLC testing design-ի մեջ։ Չի ասի։ Ինքը որպես այդպեսին գոյություն ունի առանձին, հա։ Փուլերը ընդհանրակապ անցան։ Այս որտեղ է ընդունում։ Ինքը որպես այդպեսին տենց հենց լիարժեք process է։ Հա։ Այս եթե իրան կիրառենք մեր տեստինգի որպես տեստինգի մոտեցում, հա, approach որպես ինքը ունի իր բոլոր level-ները։ Հա, երբ որ մենք ստանում ենք requirement-ը, անալիզ ենք անում, դարձնում ենք իրան որպես այդպեսին պահանջներ, հա, երբ որ test case creation-ի process-ն է մենք sense այսինքն պրոստը սցենարներ ենք գրում, հա, թե ինչեր կարող անի այս պահանջը, որ ներկայացրել է մեր կլիենտը, որ իր user-ը հնարավորություն ունենա այս անի, ինչ գործողություններով կարող հասնի դրան։ Եվ ի վերջո execution-ը իրա որպես ավտոմատ process, հա, արդեն։ Ու վերջում reporting իհարկե, այս տվյալ test case-երից, որոնք աշխատեց, որոնք չաշխատեց։ Այսինքն STLC-ի ամբողջ process-ը հնարավոր է իրականացնել կիրառելով BDD-ին։ Հա, նույնը նաև TDD-ին, որը արդեն կկիրառվի SDLC-ի վրա։ Հա։ Հələ որ
հնարավոր է մի քիչ խառն է թվում, բայց կընկնի սա իր տեղը, հա։ Այս անդամ ուզում եմ ինչ-որ գիտեմ ունել, դրա հետ ինչ-որ բան կապեմ, Հարցեր կարաք շատ տակ։ Իհարկե։ Կա կգտնեմ կուղարկեմ հենց այսօր, հա, որտեղ կարաք մտնեք, գերկինով կոդ գրեք, փորձեք աշխատացնեք, տեսնեք ինչ կստացվի։ Մենք տենց գործնական աշխատանք ունենալու ենք, բայց եթե հետաքրքիր է, կարաք հիմա, հա, եթե ուզում եք ուսումնասիրեք։ Հիմա դեռ շուտ է մի քիչ դրա համար, որովհետև պրակտիկորեն ինչ-որ մի բան անելու համար պետք է հասկանանք ինչ ենք ուզում ստանանք։ Հա, իսկ այս կուրսի հաջողության գրավականը միջև այսօր եղել է այն, որ ստեղծում ենք լավ տեսական գիտելիք ու ֆունդամենտ նրա համար, որպեսզի հեշտ անենք այդ task-երը։ Հա, պրակտիկ task-երը հեշտ ստացվեն։ Կարանք առաջի օրվանից էլ պրակտիկ ինչ-որ բաներ անենք, բայց երբեք այդ տեսականը չեք յուրացնի, երբ որ սովորեք, որ կարելի է տենց բզբզալով ինչ-որ բան գտնել, անել, հա, ու բացառվում է այսօր, աշխարհում չեմ ասում, դժը Հայաստանում ինչ-որ միտեղ գործ գտնել, որտեղ ինտերվյուի ժամանակ կարելի է ասել, որ դες կարող բզբզամ, տենց վերջում ասեմ ինչը լավ չի աշխատում, տենց չի լինում, հա։ Դա ինչ է իրանից ներկայացնում այդ library framework-ը, հա։ Կոնկրետ գերկինը սարքված է ձեր տնայինն ենք անում հիմա։ Սարքած է Cucumber-ի վրա, հա, որը իրանից ներկայացնում է global test automation framework։ Այսինքն հորինվել են տարբեր շատ մեխանիզմներ, լցվել են միտեղ, որը դառել է Cucumber-ը ու օգտագործվում է test automation-ի համար։ Գերկինը այն լեզուն է, հա, որով Cucumber-ում ինչ-որ բան ենք գրում։ Այն լեզուներից մեկն է, լավ, սենց ասեմ։ Որպես այդպիսին պատկերացրեք, ոնց որ առնեք ինչ ասեմ, որ լավ պատկերացնեք։ Տենց սարքեր կան, խոհանոցային օգտագործման, որ սենց մի հատ մոտոր չկա, վրան տարբեր բաներ ես կարող դնես, տարբեր բաներ դառնա, blender, մսաղած, չգիտեմ ինչ բան, հա։ Այդ այն մեխանիզմը, այդ մոտորչիկը, այդ Cucumber-ն է։ Այդ blender-ը, որ դրել եք վրան, այդ գերկինն է, հա, որը կոնկրետ մի հատ ինչ-որ մի բան է կարող անի։ Ինչ է կարող անի։ Ինքը կարող է դանդաղ պտտվի, արագ պտտվի, հա, հետ պտտվի, չգիտեմ ինչեր անի։ Այդ ֆունկցիաները թե ինքը ինչ հնարավորություններ ունի, ոնց որ այդ մեր given when then-ն է։ Հա, այսինքն երբ որ մենք ասում ենք given, իր համար աշխատում է ինչ որ կոնկրետ ֆունկցիաներ, որը կաշխատեր այն դեպքում, հա, այսինքն հոսանքը կգա, կմտնի, այս հաճախականությամբ կպտտվի այդ դանակները, կանի ինչ որ մի հատ գործ։ Հա, ցանկացած framework library տալիս է այդ հնարավորությունները։ Այսինքն տալիս է կոնկրետ պատրաստի ֆունկցիաներ, հա, որոնք կարելի է օգտագործել։ Հիմա գերկինում սահմանված են արդեն, թե ինչ է իրանից ներկայացնում given-ը, երբ որ մարդը բացի այդ պրոյեկտը,
գրի given իր տակ ինչ ֆունկցիաներ են աշխատելու։ Ու տենց ամեն տեղ է, հա։ Ծրագրավորման շատ տարբեր ֆրեյմվորքներ կան, թե front-end-ի, թե back-end-ի, թե API-ների, որտեղ կարելի է կանչել պատրաստի կտորներ, հա, այսինքն կանչել մի հատ ֆունկցիա, իր անունը դնել login ու ինքը կաշխատի նենց ոնց որ login-ը ամեն տեղ, հա, կվերցնի մի քանի հատ պարամետր, username, password, կհամեմատի back-end-ում եղածների հետ, կվերադարձնի ինչ որ բան եւ այլն եւ այլն։ Որպես այդպեսին, սա այդ նույն ձևի գրադարան է, հա, այսինքն պատրաստի մի հատ մեխանիզմների խումբ է, որոնք հեշտացնում են մեր գործը։ Ու որպես այդպեսին գերկինն էլ cucumber-ն էլ օգտագործում են թե front-end-ի, թե back-end-ի ավտոմատացման համար, հա։ Ու այս չի ենթադրում, որ պետքա մարդու title լինի test automation engineer, որ ինքը իմանա, հա, սրա մասին։ Այսինքն այս մի հատ benefit է, որ եթե դուք գերկին գիտեք, ձեզ ավելի հնարավոր է ինչ-որ միտեղ ավելի հեշտ աշխատանքի ընդունել, հա, որտեղ այդ կամպանիան օրինակ BDD է անում իր պրոյեկտները։ Syntax։ Syntax-ը այդ գրելաձևն է։ Ամեն ցանկացած ծրագրավորման լեզու ունի կոնկրետ իր գրելաձևը, հա, ոնց որ մեր բանն են, լեզուներն են, նույն ձևի ծրագրավորման լեզուներն են։ Օրինակ արաբերենը ու տենց մի քանի հատ լեզու աչից ձախ է գրվում, չէ՞, մյուսները ձախից աչ են գրվում։ Միտեղ օրինակ հայերենում երկու կետը այդ վերջակետն է, մի կետը անգլերենում վերջակետն է։ Տենց շատ տարբերություններ կան նաև ծրագրավորման լեզուներում։ Հա, օրինակ Gherkin-ում այս ամեն մի հատ key-ից հետո պարտադիր է այդ երկու կետը դնել, որպեսզի մեր framework-ը հասկանա, որ դա key էր։ Վերևում syntax-ի գլոբալ նկարագրությունն է։ Հա։ Բայց հեշտ է, в общем, երբ որ Այդտեն հին լեզուներում էր C, C++-ում, որ պրոյեկտը պատասխանում էր syntax error ու չէր ասում որտեղ է այդ։ Հա, այսինքն պիտի գտնես։ Նայած ոչ միշտ է կարում ասի, որտեղ տենց նու կարելի է կոմպիլյատորին էլ բան անել էլի, ունից անել։ Հա, նույն Gherkin-ով գրելուց էլ է այդ syntax-ի գունավորումը լինում, հա։ Այդ արածա նրա համար, որ key-երը առանձին առանձնանան, comment-ները, նու то есть աչքի համար հարմար լինի, հա։ Չէ, ամեն լեզու ունի իր կոնկրետ սպეციფիկան, հա, միտեղ կոմենտները գրվում են 2 սլեշով, միտեղ գրվում են սլեշ աստանիշով, միտեղ, չգիտեմ, sense չակերտներով, ամեն տեղ գոյություն ունի իր սահմանված սինտաքսը։ Չէ, չունեք էլ հարցեր։ Շատ լավ։ Ուրեմն տնային աշխատանքը կարդալ նորից նյութը, վկել հարցեր, կարդալ Cucumber-ի ու Gherkin-ի մասին, հնարավորինս շատ։ Հա։
Հա, լրիվ նույն ֆորմատով։ Բայց ես ներքին ունի վերաբերյալ բնավ։ Ահա։ Չէ, մեր անցած նյութի վերաբերյալ։ Գրականություն տալը, Հələ որ տենց դրա անհրաժեշտությունը չկա ինձ թվում է։ Հա, պետք է լինելու է գրքեր կարդալ, բայց հիմա չէ։ Իսկ տնային խմբում եք գրում, չէ՞։ Տնայինը Հա, կգրեմ ու պիտի ուղարկեի բան, կոմպիլյատոր on-line, հա։ Հա, այսքանը ժողջան։ Մերսի շատ։ Ստեսություն։